Viva MTS-ի վիրտուալ ավտոմատ հեռախոսային կայանը պահանջված գործիք է դարձել բիզնես հաճախորդների համար։ Այն թույլ է տալիս առևտրի, սպասարկման և մարքեթինգային ոլորտներում լավագույն կերպով կառավարել հաճախորդների հետ կապված բոլոր գործողություններն ու հարաբերությունները։ Վիրտուալ ավտոմատ հեռախոսային կայանից օգտվող կազմակերպությունները նվազագույն ներդրումներ կատարելով համակարգված և արդյունավետ բիզնես գործընթացներ են վարում, խնայելով ժամանակն ու ռեսուրսները։ Այդ ամենն իրականացվում է ֆիքսված բյուջեին համակցման տեխնոլոգիայի FMC-ի շնորհիվ։ Այն մի շարք գործառույթներ է իրականացնում սպասման ռեժիմով զանգերի ընդունում, անկախ դրանց քանակից, ձայնային ողջույն և խոսակցությունների ձայնագրում բարձրակարգ սպասարկման համար, զանգերի բաշխում և բաց թողնված զանգերի վերահսկում, հետադարձ կապի ապահովման համար, ինչպես նաև վիճակագրություն վեբ ինտերֆեյսի և բջջային հավելվածի միջոցով։ Գիտությունն ու տեխնոլոգիաները կատարելագործվում են խելահեղ տեմպերով, ստեղծվում է ճկուն մոտեցում դրսևորելու, պահանջված ու խելացի առաջարկ ներկայացնելու անհրաժեշտություն, և դա մեզ հաջողվում է։ Մենք մեր կորպորատիվ հաճախորդներին առաջարկել ենք բիզնես կառավարման կարևորագույն գործիք և արդեն իսկ ստանում ենք դրական արձագանք։ Viva MTS-ի բիզնես հաճախորդները, վաճառքի և առաջխաղացման մենեջերները կարևոր առավելություն են համարում մեկ գործիքով բազմապրոֆիլ աշխատանք կատարելու հնարավորությունը, հաճախորդ և շահույթ չկորցնելը, բջջային հեռախոսներից ընկերության ներքին հեռախոսահամարներին աշխատակիցների միանալու հնարավորությունը, նվազագույն ռեսուրսներով առավելագույն արդյունք ապահովելը։ Հարգնաձորի մասնաճյուղ, լսում եմ ձեզ։ Օրինակի համար հաճախորդ, եթե չի սպասում, անջատումը մեր մոտ ցույց է տալիս բաց թողնված զանգ, ու մենք կարողանում ենք հետ զանգել, արդեն կապվել հաճախորդի հետ ու սպասարկել հաճախորդին։ Վիրտուալ հեռախոսային ավտոմատ կայանն ինտեգրված է Հայաստանի և ԱՊՀ-ի հաճախորդների հետ հարաբերությունների կառավարման խոշորագույն համակարգին, CRM-ին։ Դա տվյալների հետ աշխատող գործիքների համալիր է, որը թույլ է տալիս ավտոմատացնել, օպտիմալացնել և բարձրացնել բիզնես գործընթացների արդյունավետությունը։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։